V-am zis. Շնորհակալություն. Գիտեք, կան զույգեր, ու նրանք քիչ չեն, որոնց հարաբերությունները մինչև ամուսնությունը և ամուսնությունից հետո կտրուկ տարբերվում են. Հասարակ մի բան, եթե մինչև ամուսնությունը տղան զանգում է աղջկան ու հարցնում է ուր ես կյանք, ամուսնությունից հետո ուր ես աղջի. Բայց ոնց կարելի է մոռանալ, որ առաջի ժամադրության ժամանակ պատրվակ էիր փնտրում այդ աղջկա ձեռը բռնելու. Ես ինչի՞ ա ձեռը ցնց սառը։ Հլը են մեկն էլ տնամ, այն էլ ասենց սառը։ Գիտեք, կան զույգեր, որոնք մինչև ամուսնությունը միմյանց ավելի շատ են նվերներ նվիրում, քան ամուսնությունից հետո, ռոմանտիկան ընդհանրապես կորում է, ծաղիկները դառնում են խառը կանաչ ու կապոց, օծանելիքը դառնում է զուգարանի ասվեժիցել, ու աղջկա երազած սպիտակ ձիով ասպետը վերածվում է սպիտակ ձիվանին, որով հեռուստացույցի պուլտը ձեռքում նստած ասպետի։ Ժամանակին սիրելիից ամեն վարկյան սպասված SMS-ները ամուսնությունից հետո դառնում են շատ սովորական, ֆիլհարմոնիկի SMS-ների նման։ Որովհետև ժամանակին աղջիկը տղային գրում էր «Ինձ միայն դու ես պետք, ուրիշ ոչինչ», բայց ամուսնությունից հետո տղան հասկանում է, որ պետք է նաև ձեթ, հաց, բրինձ, ձու, պամպերս, ինքն էլ պետքա, որ այդ ամեն ինչը գնի ու տանի տուն։ Գիտեք, շատերը նույնիսկ հասարակ բաներում մինչև ամուսնությունը փորձում են լինել ռոմանտիկ։ Տարբեր լեզուներով միմյանց ասում են, գրում են այդ երեք կարևոր բառերը. «Ես քեզ սիրում եմ», ռուսերեն «Я люблю тебя», անգլերեն «I love you», ֆրանսերեն «Je t'aime», ուկրաիներեն ուկրաիներեն «Я тебе кохаю»։ Բայց շատերի մոտ ամուսնությունից հետո մնում է միայն ուկրաիներենը։ Ինչու են տղամարդիկ ամուսնությունից հետո շատ արագ հոգնում և հիասթափվում իրենց կանանցից։ Մի գուցե նրա համար, որ ընկերություն ալելու ընթացքում աղջկան միշտ տեսնում են հարդարված, պճնված, խնամված, իսկ ամուսնությունից հետո տեսնում են այդ ամեն ինչի ընթացքը, ոնց է ինքը պճնվում և հարդարվում։ Դա նման է նրան, որ սիրում ես երշիկ, բայց երբ գործարանում տեսնում ես, թե ինչպես են պատրաստում այդ երշիկը, ուտելը չի գալիս։ Աղջիկները ավելի շատ ռոմանտիկ են, քան տղաները ու ունեն ավելի շատ ուշադրության կարիք։ Բայց կան աղջիկներ, որոնք ասում են «Ես տենց մուսի-պուսի ռոմանտիկ բաներ չեմ սիրում, ինձ պետք է տղամարդ, որը ինձ իշխի»։ Ինչ անի, գազեր տունը գրավի, բարձր հարկեր սահմանի կամ ընդհանրապես տունը քանդի տեղը սուպերմարկետ կառուցի, ինչ անի։ Դե չէ, տենց պեչի չափազանցնել, որ ինձ իշխի։ Ու հետո մի քանի տարի հետո այդ նույն արդեն կինը «Երեխու խաթր ենք իրար հետ ապրում, ես կբաժանվեի, որ ինձ մնար»։ Դա ունի շարունակություն, որ ինձ մնար տունը, ավտոմեքենան և ողջ ունեցվածքը։ Բայց երբ որ եկեղեցում երեք անգամ ասում են «Տերեմ» և երեք անգամ ասում են «Հնազանդեմ», դա չի նշանակում, որ կյանքում հենց երեք անգամ, երեքից հետո։ Ասում են սոցիալական պայմանները շատ մեծ կապ ունեն մարդու ռոմանտիկ լինելու հետ։ Ես ինչ-որտեղ համաձայն եմ։ Օրինակ կան զույգեր, որոնք ունեն հնարավորություն շրջագայում են տարբեր երկրներով, նկարվում են, հետո տեղադրում են Facebook-ում, ես եւ ամուսինս Փարիզում, Վենետիկում, Լաս Վեգասում, Շրիլանկայում, բայց զույգերը, որոնք հնարավորություն չունեն, ինչ են նկարեն ու տեղադրեն Facebook-ում։ Ես եւ ամուսինս կանգառում, ես եւ ամուսինս մի կանգառ վերև, ես եւ ամուսինս անձրևի տակ, ես եւ ամուսինս թոքաբորբով պարկած անձրևի տակ։ Գիտեք, կան մարդիկ, որոնք անգամ
հնարավորություն չունեն մամերով ռոմանտիկ ընթրիկ կազմակերպելու։ Նույնիսկ եթե կազմակերպում են, մի քանի ամիս ուշքիչ են գալիս, որովհետև այդ մոմերը մի տեսակ դժվար են մարսվում, էլ չեմ ասում, որ շատ զզվելի համուն են։ Իրոք, եթե մարդ հնարավորություն չունի, ոնց ռոմանտիկ լինի, կինը առավոտյան արթնանում է մահճակալին կարտոֆիլներով ձևավորած սրտիկ, կամ ամուսինը գալիս է տուն, հատակին մաստիկայով գրած է «ես քեզ սիրում եմ»։ Բայց կան հարուստ տղամարդիկ, որոնք ամուսնությունից հետո շարունակում են մնալ ռոմանտիկ, շրջագայում են տարբեր երկրներով, շկեղ ավտոմեքենաներ, բնակարաններ, թանգանոց զարդեր են նվիրում, ու սիրուհիները այսինչ գոհ են իրենցից։ Չէ, կան նաև կանանց հավատարիմ հարուստ ռոմանտիկներ, որ կնոջը «հլա աչքերդ փակի, քեզ սյուրպրիզ ունեմ, բրիլյանտից բան պդի տամ»։ Դե բացի աչքերդ, ես բրիլյանտից բրիլյանտի գործարանը քեզ։ Բա ինչ ռոմանտիկ ես, ինչ եմ արա, ես ասել եմ այդ ինտերնետները քիչ նայ։ Բայց ամուսինը, որը հնարավորություն չունի, կնոջ հետ երեկոյան զբոսնում է, «սիրելիս, փակիր աչքերդ, ես քեզ համար անակնկալ եմ պատրաստել»։ Բացեմ, չէ, չէ, համբերի, ես կասեմ երբ։ Բացեմ արդեն, չէ, ասում եմ, մի քիչ էլ համբերի, ես կասեմ։ Դե ինչ եղավ, բացում եմ, համբերի, այ հիմա բացի։ Եվ ի՞նչ, ոնց եւ ի՞նչ, նայր, լուսաբաց է, ինչ գեղեցիկ է։ Գիտեք, մենք ամենառոմանտիկ ազգն ենք աշխարհում, ակամայից։ Այն մութ ու ցուրտ տարիներին, որ ազգն ամեր չափ մոմերի լույսի տակ ընթրել։ Այն ժամանակ լույս չունեինք, բայց հույս ունեինք, որ ամեն ինչ լավ կլինի։ Հիմա լույս ունենք, բայց բայց ինձ թվում է, մեզ պետք է ևս մեկ հույսի ատոմակայան, որը որ մենք չենք վաճառի ուրիշներին։ Շնորհակալություն, Չարենս, ձեզ համար։